Շուրջ երկու ամիս է Վանաձորի համաբուժարաններին և բուժամբուլատորիաներին կցագրված 50-ից 69 տարեկան կանայք հնարավորություն ունեն անվճար մամոգրաֆի հետազոտություն անցնելու։ Վանաձորի բժշկական կենտրոնի տարածքում տեղակայված շարժական մամոգրաֆը նպատակ ունի բացահայտելու կանխել չարորակ նորագույացությունները։ Մեզ համար ծրագիրը բավական մեծ կարևորություն ունի, քանի որ հնարավորություն է տալիս կանխարգելել և ախտորոշել վաղ շրջանում հիվանդությունը։ Այս ամիսների ընթացքում Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանների ամբուլատորիաներին կցագրված 984 կնոջ շրջանում կատարվել է 1967 սքրինինգային հետազոտություն։ Հետազոտվողների 5% մոտ հաստատվել է կրծքագեղձի չորրորակ կուրուցք։ Ընդհանրանում կատարում ենք գրանցում դանդաղական տվյալների, հետո ներսում կատարում ենք արդեն ռենտգեն նկար, 4 նկար, 2 ուղիղ, 2 թեք դիրքերով։ Տևում է 3-5 րոպե, ինքը գրեթե անցավ է։ Ռիսկային խմբում գտնվող կանայք հերթագրվում ընտանեկան բժշկի կամ թերապևտի կողմից ուղղորդվում են հետազոտության, իսկ ախտորոշումը կատարվում է Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի ռադիոլոգների կողմից։ Ախտորոշման հաստատման լրացուցիչ հետազոտությունները ևս իրականացվում են անվճար։ Մեր մոտ անցնում են նախնական զննում, նախնական զննումից մամոգրաֆիայի անհրաժեշտության դեպքում, կարիքի դեպքում ուղեգրվում են մամոգրաֆիայի սարք դեպի։ Այս պահին մենք ունենք 32 արդեն ախտորոշված դեպքեր, որոնք հավանաբար ականա եթե ծրագիրը չլիներ, լինելու են ուշացած դեպքեր ու դե ընդհանաբար ավելի վատ ելքով։ Մասնագետները հորդորում են այս հնարավորությունը բաց չթողնել, վստահեցնում նորագույացությունների վաղ հայտնաբերումը թույլ կտա խուսափել հիվանդության հետագա բարդացումներից և նվազեցնել մահացության դեպքերը։ Նախաձեռնությունն իրականացվում է առողջապահության առաջնային օղակում ոչ վարակիչ հիվանդությունների կանխարգելման և վերահսկողության կատարելագործում դրամաշնորային ծրագրի շրջանակներում։ Շարժական մամոգրաֆը Լորիում կշարունակի մնալ 1 տարի, կհաջորդեն Տավուշի և Սյունիքի մարզերը։